Բնականաբար չեմ խոսելու քննարկող թեմայից, որովհետև քիչ առաջ ազգային ժողովում տեղ ունեցավ մի դեպք, ուզում եմ անդրադառնալ դրան և հայտնել մեր դիրքորոշումը։ Նախ խոսք ուզում եմ Ալեն Սիմոնյանին։ Ես հասկանում եմ, պարոն Սիմոնյան, որ հավանաբար ձեր շեֆի կողմից ունեք շատ հստակ ցուցում, որպեսզի ազգային ժողովում որոշ արտահայտություններ չնչեցվեն, ասենք հողատու կամ կապիտուլյանտ բառերը, և հավանաբար դա եղել է ձեր ազգային ժողովի նախագահ ընտրվելու պայմաններից մեկը։ Ասեմ, որ դա քաղաքական գնահատական, դա անձնական վիրավորանք չի, դա քաղաքական գնահատական է ձեր գործունեությանը։ Ձեր գործունեության արդյունքում մենք հայրենազրկվել ենք, դրա համար մենք ասում ենք հողատու։ Ձեր գործունեության արդյունքում երկիրը տարել եք կապիտուլյացիայի, դա քաղաքական գնահատական է, և դուք այս դահլիճում այդ մասին շատ եք լսելու ու հաճախ։ Ազգային ժողովի նախագահ չի կարող չարաշահել իր տեղը և դերը ու հաճախ տեղին անտեղին վիրավորական արտահայտություններ հնչեցնի ազգային ժողովի պատգամավորների հասցեին։ Դուք դեռ այդ մռմռոցից, որ խոսում եք, շատ է մռմռալ, այս ամբիոնից շատ դիմակներ են բացահայտվելու։ Համակերպվեք այդ մտքի հետ, որ այլևս այս ամբիոնից հնչելու է ճշմարտացիություն։ Ուզում եք սրենք, եկեք սրենք։ Եթե ազգային ժողովի նախագահը, կասեմ, դրան էլ կանրադառնա, իր գործառույթներով պարտավոր է կազմակերպել ազգային ժողովի բնականոն գործունեությունը, բարի եղեք, կազմակերպեք։ Ընդհանրապես, ուզում եմ հիշեցնել ձեզ, այդ որ կառուցողական խոսքեր, ատելության քարոզ, նորմալ արտահայտվելու կոչեր եք անում, հիշեք ձեր քաղաքական ղեկավարի հնչեցրած միտքը, այն որ ասում էր, ընդդիմադիրներին կբռնեմ կշինը։ Երբ որ կոչեր եք անում, հիշեք ինչեր եք խոսում, հետևաբար նստեք, համակերպեք և լսեք, իսկ ազգային ժողովի նախագահը պարտավոր է պատշաճ կերպով կազմակերպել ազգային ժողովի գործունեությունը։ Եվ դուք որևէ ավել լիազորություն չունեք, քան ստեղ նստած պատգամավորներից որևէ մեկ։ Այսքանով։